շատ ուրախ եմ այս առիթի համար եւ գիտեք վերջին մեկ շաբաթվա ընթացքում արդեն երկրորդ գործարանում գործարանի բացման կամ կիսաբացման կամ մեկնարկի առիթով եմ, որոնք ունեն նույն առանձնահատկությունը, նրանք բացվել են Սփյուռքահայ մեր հայրենակիցների ներդրմամբ եւ հիմա իրենք առաջին փուլով սկսում են աշխատակիցների վերապատրաստման ուսուցման գործընթացը, որպեսզի լիարժեք անցնեն, լիարժեք ամբողջական աշխատանքի։ Սա իսկապես 100%-ով համապատասխանում է տնտեսական հեղափոխության մեր պատկերացումներին, երբ մարդիկ, ովքեր որևէ կապ չունեն քաղաքական կամ տնտեսական կապ կառավարության հետ, իրենք իրենց վրա վերցնում են պատասխանատվություն եւ իրենք անում են իրենց քայլը, եւ այո, այդ քայլը անելիս եւ ընթացքում նաեւ պահանջատեր են կառավարությունից, որպեսզի կառավարությունը առավել նպաստավոր պայմաններ ստեղծի նման գործունեության համար, ներդրումների համար, զարգացման համար, եւ այն քննադատությունները, որոնք այս համատեքստում հնչում են կառավարության հասցեին, որ ինչ որ բան դանդաղ է արվում, ինչ որ բան անհրաժեշտ ուշադրության չի արժանանում, ինչ որ բան պետք է արագացնել, հավատացեք, դրանք հաճելի քննադատություններ են, որովհետեւ կա կոնկրետ անելիք, որի արդյունքում ոչ միայն սեփականատերը ներդրողը, այլև բազմաթիվ մարդիկ, Հայաստանի Հանրապետությունը, այդ թվում կառավարությունը որպես պետական բյուջեն ձևավորող եւ ծախսող մարմին, ներգրավում են մի կառուցման արարման մի գործընթացի մեջ, եւ այս կառուցման եւ արարման գործընթացում առավել նախանձախնդիր լինելուն դրթող ցանկացած քննադատություն մեզ համար չափազանց հաճելի է, որովհետև դա նշանակում է, որ երկիրը, մենք բոլորս, մարդիկ, կառավարությունը շարժվում ենք նույն ուղղությամբ, ճիշտ ուղղությամբ, եւ մտածում ենք, մեր հայացքները ուղղված են դեպի նույն նշանակետը, նույն նպատակը, այն է տնտեսապես զարգացած արդյունաբերական երկիր կառուցելու նպատակակետը, որի վերջնական արգասիքը ի վերջո քաղաքացիների բարեկեցությունն է, անհատի երջանկությունը եւ պետության հզորությունը։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր այն մարդկանց, ովքեր մինչեւ այժմ հայաստանցիներ, Սփյուռքից, օտարերկրյա ներդրողներ, ովքեր այս ընթացքում, Հայաստանի անկախության 27 տարիների ընթացքում քարի վրա են դրել, որովհետև դա ամենակարևոր գործն է եւ աշխատանքն է, որ մենք պետք է անենք։ Եվ ելի ուզում եմ ընդգծել, որ Հայաստանի Հանրապետությունը գործարար մարդու կարգավիճակը եւ համարումը նույնպես պիտի լրջագույն փոփոխության եւ ընկալման փոփոխության ենթարկվի, որովհետեւ գործարարի գործ արարի արարողի կարգավիճակը իսկապես պետք է լինի առանձնահատուկ, հարգանքի արժանի, եւ համոզված եղեք, այդպես էլ կլինի։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել նաեւ բոլոր այն մարդկանց, ովքեր աշխատելու են այս գործարանում, այլ գործարաններում, եւ իսկապես աշխատանքը այն ամենակարևոր անելիքը և գործիքն է, որով մենք պետք է լուծենք մեր երկրում, մեր երկրի առաջ ծառացած բոլոր խնդիրները։ Եվս մեկ անգամ թույլ տվեք շնորհակալություն հայտնել ձեզ ձեր աշխատանքի համար, շնորհակալություն հայտնել բոլոր ներդրողներին, բոլոր գործարարներին, ովքեր Հայաստանում ներդրում են անում, ովքեր ի վերջո արձագանքում են մեր կոչին, հարստացեք եւ հարստացրեք։ Եվ ընդ որում հարստանալ ասելով
պետք չէ միայն նյութական միջոցները հաշվի առնել, որովհետև տեսեք հիմա մենք նայում ենք այս շենքին, որը բացի նյութական արժեքից իր մեջ պատմական եւ պատմամշակութային մեծ բովանդակություն է կրում, եւ ահա այս ներդրումային ծրագրի շրջանակներում ահա նաեւ այսպիսի պատմամշակութային արժեքներ ոչ միայն փրկվում են, այլև նոր կյանք են ստանում եւ նոր ուժ են տալիս իրենց պատմությամբ անցյալով ապագայի մեր ձգտումներին։ Շնորհակալ եմ։